Դես մարտունը ռուսիկ ջան որպես տանտիկ նոչ ձևով հյուրասիրությունը խնդրում եմ դասավորեք մեր թանկարժեք հյուրերին մունտո ավինյան ծսրած սկոս մունտո ջան այդ գտմի կորիզն էլ չրթի ավինյանի բենի մեջ գլխավոր դատախազ մունտոյի վրա դրել եք 119 հոդվացի առաջի մաս ուզում եմ հասկանալ իսկ ինչու ոչ երկրորդ Որովհետև այդտեղ հանցագործությունը կատարվել է խմբակային։ Դուք գտնում եք, որ դա անհատական հանցագործություն է։ Մեկը նկարում էր, մեկը կողպեսման գրլում էր, ասեմ ավելին, որ այդ ջահելի հերն էլ կողն է եղել։ Այսինքն մուլտոն, որ դրեմ է, չրթամա, թքմա, ինչ անեմ, եւալեն, եւալեն, այդ ամենը արվել է դուժողի, ծնողի ներկայությամբ։ Կադմը, մաման ասում է, կատուն, որ կատու է, մոտենում ես ձակերին ձերտաս, էլ ամեն հարևանի կատուն դաժե։ Բանա հարցակվում է վրետ։ Ծնողի ներկայությամբ լակոտին մեր են քլֆում չրփում են։ Ծնողը ձեն չի անում։ Բայց ասում են գիժա, այն որ գիժա, բա գժին մերը կցեմ են այդ օրը։ Եվ ինչի է դրած, ինչի է մասիսի քչականը դրե, առաջի մաս, այլ ոչ թե երկրորդ, արգիշտ։ Ինչ է դատախազ։ Եվ դատավոր Թաթուլ Պողոսյանը մասիսի Անդրանիկ Բավականին ակտիվ հերախոսային խոսակցությունների մեջ ա եղել էս 2-3 օրվա մեջ Անուշ Ապերների հետ։ Որպեսի մուլտոյին չտան կալանք։ Պարզեք դատավոր Թաթուլ Պողոսյանը ինչ թիվ ա վերցրել այս երևույթը այս գործով։ Ես չգիտեմ ովքեր են մուլտոյի հովանավորները, բայց հովանավորներից տղին ունի չրթի վրեն մուտո ջան այսօր դու արտոնյալ ես չրթի ավինյանի բենի մեջ այդ եմ ուզում հասկանալ մարդը խմբակային հանցագործությունը վերագրել եք մի անձնա մի կոմ եք թողել ազատությունի զրկելը հա մի կոմ եք թողել չգիտեմ խոշտանգում վերցրել են շուտ ապու շոտված 119-ի առաջի մաս Եմ ասում ուտոս մենակով գնաց վեկալա բրես բերես ինքը համ ծփմա համ մենակով նկարումա համ կողեցել եսի միջնանը արգիշ քարամյան քնի չտովը